Ողջույն, ես Շամիրամն եմ, 23 տարեկան, ծնվել եւ մեծացել եմ յուրականում ուսուցչի ընտանիքում։ Ընդհանրապես շատ եմ սիրում աստղերին նայել։ Հաճախակի եմ գնում աստղերի դիտելու, այո։ 10 տարեկանում ընդունվել եմ Երկի պետական թատրոն, այնուհետև էստրադային ջազային արվեստի պետական քոլեջ, ստացել էստրադային անսամբլի մենակատարի որակավորում։ Սիրում եմ լսել Էլվինա Մակարյան, Ռոբերտ Ամիրխանյան, Ռուբեն Հախվերդյան։ Նրանք ինձ համար մեծություններ են եւ ես նույնպես ուզում եմ նման որակյալ երաժշտություն մատուցել հանդիսատեսին։ Ես գիտեմ, որ Հայաստանի ձայնում աշխատում են հայ լավագույն երաժիշները եւ ինձ համար մեծ պատիվ է հանդես գալ նրանց հետ մեկ բեմում եւ գիտեմ, այդ 1-2 րոպեն ես կվայելեմ բեմը։ Dorians. Yes, em lur, du es lur, mat keren lur, zera tur, sirta tur, urach nam pujur, antrev kap hatil ka keshi. Ձերանունը կարող ենք իմանալ Շամիրամ։ Չեմ հավատում, որ դու իմ Շամիրամն ես։ Այո, ես էլ Շամիրամն եմ։ Ինքը շատ պստիկ ժամանակ իմ ուսանողն էր Երկի պետական թատրոնի։ Շատ ես փոխվել։ Ես անկեղծ շատ ուրախացա, որ դուք շրջվեցիք։ Ես հիմա անկեղծ շատ հուզված եմ, որտեղ չէի սպասում։ Իդեպ քո Երկի ժամանակ զգացում էր, որ դու շատ հուզված ես։ Ես ուզում էի համոզել ինքս, ինձ որ դա ինձ չխանգարի, ես քեզ ընտրեմ։ Ես ուզում էի հավատալ, որ դու կարող ես ավելին ու լսում էի այն, ինչ որ դու կարող ես հետո։ Շատ շնորհակալ եմ։ Երբ որ սկսեցիր երգը, ինձ թվաց, որ քո մեկնաբանությունը կրկնողություն է, օրիգինալի։ Բայց հետո արի ու տես, դու կարողացար անես քոնը, որը տարբերվում էր։ Շնորհավորում եմ։ Շատ շնորհակալ եմ։ Անկեղծ ասեմ, ես չէի մտածում, որ որևէ մեկը նախ կպտտվի։ Բայց ինչու էր երգում, ո՞նց, ո՞նց կարելի է այդպես մտածել։ Ոչ թե ձայնիս համար կամ ես վստահ չէի ինքս ինձ վրա, այլ ուղղակի չգիտեմ։ Քրիսնեն ձեզ տվել է, դուք այսօր բեմ դուրս եկաք, ինքը չգիտեր, որ դուք եք եւ գնահատեց։ Հաջորդ քայլը
Դա բեմի վարպետությունն է, որը որ դուք պետք է կարծում եմ ձեռք բերեք։ Մտածում եմ, եթե լինի նման ձևով, որ բոլորը պատտվեն, ես կընտրեմ Քրիստինե Պեպելյանին, բայց քանի որ ես ձեզ շատ սիրում եմ, ես ձեզանից շատ բան եմ սովորել, անկեղծ։ Շատ սիրում, Շամիրամ ջան։ Բայց ես կընտրեմ Միքայել Պողոսյանին։ Բրավո, շատ ճիշտ է։ Աբրաց։ Բրավո։ Սակ ես, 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 սակ ես